Վարդան Ղուկասյանի կարծես թե իրավապահները կարողացան տանել։ Հարգելի հետևորդներ, իրավիճակը այստեղ գերլարված է։ Ինչպես կադրերում նկատում եք, քաշքշում են քաղաքացիներին։ Այստեղ բավականին լարված իրավիճակ է, ոստիկանների և քաղաքացիների միջև բախումներ են։ Այստեղ է նաև Արթուր Խուդինյանը, պարեկային ծառայության ղեկավար։ Բավականին լուրջ բախումներ են այստեղ։ Փաստորեն Վարդան Ղուկասյանին ոչ թե համայնքապետարանի գլխավոր մուտքից, այլ հետնամուտքից դուրս բերեցին և գյումրեցիներն այս պահին ոստիկանների հետ բախման մեջ են, կարծես թե ցանկանում են թույլ չտալ, որպեսզի Ղուկասյանի տեղափոխող մեքենան շարժվի։ Հարգելի հետևորդներ, այս պահին տեղեկություն չկա Վարդան ինչ տարել են թե ոչ։ Ամենայն դեպս շենքից նա դուրս է եկել, նրան դուրս են բերել շենքից, սակայն հայտնի չէ թե այս պահին նա որտեղ է։ Տեղեկատվությունը, որ նա շենքից դուրս է բերվել, նաև դա հստակեցված չէ։ Չեմ գիտեմ։ Չէ, ոստիկան է։ Արեն ով է այդ տղեն, արի այ ախպեր ջան։ Հարգելի հետևորդներ, ըստ էության որևէ բան հստակեցված չէ։ Տեղեկատվություն տարածվեց, որ Վարդան Ղուկասյանին հեռացրել են տարածքից, այսինքն քաղաքապետարանի տարածքից նա դուրս է եկել, սակայն այս պահին որևէ հստակ տեղեկատվություն չկա, քանի որ ոստիկանները բարձրաստիճան սպաներ ևս որևէ լուր չհասցրին։